Կարիկ Պապոյանի կինը Մարիաննա Վարդանյանը ակտիվ զբաղվում է իր միկրոբլոգով և Instagram-ի իր էջում անանուն հարց ու պատասխաններ կազմակերպել։ Հետևորդները հետաքրքրվել են, երբևէ խանդել է Կարիկին Սոնայի հետ հարաբերությունների համար, ինչին նա պատասխանել է ոչ։ Օգտատերերը նաև հետաքրքրվել են, թե երբ են վիճել ամուսինները։ Չեմ հիշում վերջին անգամ երբ ենք վիճել։ Նման հարցերը շատ են պատասխանել է վերջինս։ Նշենք նաև, որ ընտանիքը Բուսակերը եւ Մարիաննան իր էջում հաճախ է տեղադրում վեգան բաղադրատոմսեր եւ հարցին արդյոք ցանկություն ունի ռեստորան բացել, պատասխանել է շատ եմ ուզում վեգանների համար ռեստորան ունենալ։ Հիշեցնենք, որ զույգն ունի 3 աղջիկ եւ հետեւորդները հետաքրքրվել են, թե լինում են պահը, երբ ցանկանում է լինել չամուսնացած։ Այո, լինում են, ինչպես նաև երեխա չունեցած Մարիաննա, բայց դա ակնթարթ է տևում, հետո ուզում եմ գրկել բոլորին ու ասել, որ առանց նրանց չեմ պատկերացնում իմ կյանքը, գրել է վերջինս։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։